Մենք բոլորը ստեղծված ենք որոշակի կարգով եւ օրենքով։ Բայց եթե դուք հակառակ գնաք այն օրենքին, որով ստեղծվել ու կառավարվում է ձեր կյանքը, իմ կյանքը, ապա դուք ինքներդ ձեզ վեր կհասցնեք, ինքներդ ձեզ։ Եթե շուտ չհրաժարվեք այդ հակառակությունից, ապա այդ վերքը կլինի մահացու։ Օրինակ, Աստված մեզ ստեղծել է ու ասել, որ տղա ջան, աղջիկ ջան, քեզ օրը գոնե մի անգամ ուտել ու ջուր խմել է պետք։ Հիմա եթե դու դրան համառես ու մի քանի շաբաթ, ասենք մի շաբաթ, երկու շաբաթ ջուր չխմես, ի՞նչ կլինի, կմեռնես, չէ՞։ Իսկ եթե մի որոշ ժամանակ էլ հաց չուտես, էլի երկար չես զգի, էլի կմեռնես, մահացու վեր կհասնես ինքդ քեզ։ Նույնպես է Աստուծո դրած օրենքը, որ ասում է՝ տղա ջան, աղջիկ ջան, քեզ համար պետք է, որ ազնիվ ապրես, գողություն ու շնություն չանես, խոնար լինես, հեզ լինես, համես լինես, հակուկապիտ ուշադրություն դարձնես, ագահություն չանես, սիրես քո Տեր Աստծուն ու քո մերձավորին սիրես։ Բայց շատ մարդիկ սա չեն լսում ու չեն հասկանում ու սրան հակառակելով իրենք իրենց մահացու վերք են հասցնում։ Դրա համար էլ Տեր Հիսուսը ավետարանում մի քանի անգամ ասում է. Զգուշ եղեք ինքներդ ձեզանից։ Զգուշ եղեք ինքներդ ձեզանից, այլ ոչ թե ուրիշներից։ Հիմա աշխարհում շատ մարդիկ ծաղրում են Աստուծո այս օրենքը։ Աստուծո օրենքին կարող ես ծաղրել, կարող ես հակառակել։ Դրանով դուք միայն բայց օրենք չեք խախտելու։ Դուք ձեր սեփական անձին վերք եք հասցնելու։ Եթե մեկը բարձրանա, օրինակ, 5-րդ հարկ ու իրեն ցածն ետի, որովհետև նա ուզում է հակառակել ու համառել ձգողականության օրենքին, ապա նա ինքը իրեն մահացու վերք կհասցնի, չէ՞, այլ ոչ թե միայն այդ ձգողականության օրենքը կխախտի։ Եվ այսպես շատ օրինակներ կա։ Սիրելի բարեկամ, դու պետք է սա հասկանաս։ Պետք է ճանաչել Աստուծո օրենքն ու հրաժարվել չարությունից։ Մի այսպիսի բան կա, որ կոչվում է աղոտկով պատերազմակից լինել, աղոտկով մարտակից լինել ինչ-որ մեկին կամ եղբորդ կամ քրոջդ։ Պողոս Առաքյալը Հռոմում ապրող քրիստոնյաներին խնդրում էր, որ իրենց աղոտներով իրենց մարտակից լինեն անհավատության դեմ պայքարում։ Մեր ազգի առաջ ողորմության դռները կբացվեն, երբ որ ավելի շատ մարդիկ սկսեն Աստուծո երկյուղն ունենալ։ Դա սուրբ բան է, սիրել Աստծուն եւ Աստուծո երկյուղն ունենալ։ Այդ տեսեք Սրբազան Հայաստան նախաձեռնության առաջարկը, որ դրվել է Սրբազան Հայաստան էջում այսօր։ Շատ կարեւոր առաջարկ է, խնդրում եմ փնտրեք ու տեսեք։ Երբ որ ավելի շատ հայ մարդիկ քրիստոնեությունը մեկնաբանեն ոչ թե իրենց ուզածի ձևով, այլ իսկապես հնազանդվեն Քրիստոսին, սիրեն Քրիստոսին եւ հնազանդվեն Քրիստոսի պատվիրաններին, շատ բան կփոխվի։ Հիմա ձեզանից նրանք, ովքեր հասկանում են այս բաները եւ մտահոգ են մեր ապագայով, խնդրում եմ, աղոտկով պատերազմակից լինենք, մեկս մեկիս, մեր հայրենիքի համար, Արցախում ապրող մեր քույրերի ու եղբայրների համար, որպեսզի Աստված մեր ազգին օգնի, դարձի գա։ Եթե դուք զղջում եք ձեր մեղքերի համար ու հավատքով աղոթում, դա մեծ ուժ է։ Խնդրում եմ, միշտ աղոթեք մեր ազգի դարձի ու ապաշխարության եւ խոստովանության համար։ Մեր իրավիճակը միայն մեր երկնավոր հայրը կարող է բուժել։ Խնդրում եմ, նորից հիշեցնեմ, նայեք Սրբազան Հայաստան նախաձեռնության առաջարկը, որ քիչ առաջ դրվել է իր էջին աղոթքի հրավեր։ Եվ եթե այս մտքերը եւ այս զայնագրությունը, որ դուք դիտում եք, խոսում է ձեր սրտերին, դուք էլ կիսեք ձեր էջերին, գրեք այս մասին, գրեք այս բաների մասին ձեր էջերին, դուք ինքներդ գրեք, ժողովուրդ ջան, որպեսզի մեր ազգի մեջ ավելի ու ավելի շատ զայներ առաջանան, որ խոսում են դարձի անհրաժեշտության մասին, խոստովանության, մեղքերը խոստովանելու անհրաժեշտության մասին, ապաշխարության անհրաժեշտության մասին։ Տեսնում եք, բոլոր մնացած դռները փակվել են, որպեսզի մեր ազգը կարողանա միայն ու միայն նայել Քրիստոսին, դարձի գալ դեպի Քրիստոսը, խոստովանել սեփական մեղքերը, սա շատ-շատ կարևոր է, որովհետև եթե դու չես խոստովանում քո առաջ չար բաներ, բա դու ուր ես դառնում, որտեղից ես դառնում, դեպի ուր ես դառնում, դու պետք է ասես, որ այ ես մինչև հիմա աբորտ եմ արել, մինչև հիմա խաբել եմ, մինչև հիմա կաշարք եմ վերցրել, ընտրության եմ գնացել, մինչև հիմա ես իմեն ինչ լիքը տենց մեղքեր կա, որ գործել ենք, կաշարք եմ վերցրել, գողացել եմ, շնություն եմ արել, հայոյանք եմ արել, կնոջս եմ դավաճանել, ամուսնուս եմ դավաճանել, երեխեքիս կարգին տեր չեմ կանգնել, ծնողներիս չեմ լսել, ես դառնում եմ եւ այսուհետեւ լսելու եմ, թե ինչ ասեց Քրիստոսը։ Այ անցյալ կիրակի սուրբ պայծառակերպության տոնն է, չէ՞, Քրիստոսի։ Շատ շատերը պատարագի չգնացին,
Այս լիքը իրար վրա ջուր լցրեցին։ Բայց այդ պայծառակերպության տոնի հիմնական խորհուրդն այն էր, երբ որ հայրը վերևից ձայն ուղարկեց պայծառակերպված Քրիստոսի վրա զարմացած աշակերտն, ասեց. «Դրան լսեցեք, դա իմ սիրելի որդին, լսեցեք, դուք լսում եք Քրիստոսի խոսքը, Քրիստոսի խոսքը ձեր համար ամենաբարձր հեղինակությունն է այս կյանքում, կպահեք, թե չեք պահի, երբ որ ձեր հաճելությունը չգա»։ Մտածեք այս բաների մասին, ժողովրդ, բարի օր ձեզ, Աստված օգնական, մեր ազգին էլ դարձ, մեղքերից խոստովանություն և ապաշխարություն։